Սարսարանի 98. Տատիկիս Վարսերը ֆիլմի նկարահանումներն սկսված են, թեև նկարահանման վայրի ընտրության հարցում դժվարությունների առջև են կանգնել, բայց վերջնական ընտրությունը կանգ է առել Լոռու մարզի Ակարակ գյուղում գտնվող Կղմին Ռետանիքով այս տան վրա։ Մարինե Զաքարյանի «Տատիկիս Վարսերը» ֆիլմը Պարալեքս ֆիլմ կինոընկերության 4-րդ լիամետրաժ կինոնախագիծն է։ Ֆիլմի հիմքում ռեժիսորի Տատիկի հուշերն են 14-ամյա պատանու Դանիելի կյանքի պատմության մասին։ Պատմություն, որտեղ կյանքը պարտադրում է իր օրենքները։ Առհասարակ ֆիլմի բոլոր կերպարները ամբողջական են, ազդեցիկ ու ազնիվը կրող, ասում է ռեժիսորը, և ֆիլմը կարճ բնորոշում այսպես. «Ազնիվ պատմություն, ազնիվ մարդկանց մասին»։ Իմ տատիկի հիշողությունների, պատմած պատմությունների պատառիկների հիման վրա հավաքել ենք իրեն, տենց գեղարվեստական պատումի ամբողջականություն ենք տվել։ Պատմությունը ընտանեկան սագայի ձև, ընտանեկան ասքը ձգվում 17 տարի, կերպարները սկսվում պատմության սկզբում կերպարները երեխաներ են, հերոսը 14 տարեկան, հաջորդ եղբայրը 12 և կրտսերը 6, և երբ որ տարիներ են անցնում, իրենք մեծանում են, այսինքն երեխաները բնականաբար ոչ պրոֆեսիոնալ մասնակիցներ են մեր ֆիլմում, բայց շատ լավ երեխաներ ունենք, աշխատել ենք ինչ-որ նմանություն ունենան մեծ տարիքի դերասաների հետ։ Ի վերջո այս ֆիլմը ուղիղ իր մեջ, ուղիղ տենց գծով դուք սյուժեում չեք տեսնի, բայց իմ համար հիշողությունը պահպանելու, չմոռանալու ուղերձ ունի։ Ես կուզեմ, որ ոչ մի բան չմոռացվի, և հիշատակները պահպանվեն, և տները պահպանվեն, և փողոցները, և մարդկանց մասին հիշատակը չմոռացի, որտեվ ես օրինակ ասում եմ, իմ տատիկի մայրիկն է այստեղ ամենամեծ սեր իմ գծով շարունակողը, ես իր մորանունը արդեն չգիտեմ, այսինքն մենք շատ հեշտ ենք մոռանում, իսկ պետք է հիշել, պետք է փայփայել, և այն մարդկանց հիշատակով շնորհիվ մենք ապրում ենք, և այն աշխարհի, և այն միջավայրի, և այն տների, ովքեր մեզ ապաստան են տալիս, մեզ սիրում փայփայում են այս կյանքի ընթացքում, նրա մասին ենք նկարում։ Նկարահանումներն ընթանում են աշխատանքային գրաֆիկին համաձայն, ասում է բեմադրող օպերատոր Միհրան Ստեփանյանը։ Նրա խոսքով ֆիլմում ներգրաված թե պրոֆեսիոնալ և թե սկսնակ դերասանները, չնայած լարված աշխատանքային գրաֆիկին, խաղահրապարակում պահպանում են ներդաշնակ մթնոլորտ։ Դե քանի որ կինոն մի քիչ խիստ արվեստ է, խիստ է մոտենում այդ հարցերին, գրաֆիկ, պատասխանատվություն, այդ ամենը նախապես պլանավորված, նախապես արդեն պայմանավորված աշխատանք է, դրա պատճառով ամեն ինչ ընթանում է հարթ, առանց պրոբլեմների, առանց խոչընդոտների։ Շատ դեպքերում մի քիչ խանգարում է աշխատանքին երեխայի փոքր լինելը, ներկապայում մենք ունենք փոքր երեխաներ, ովքեր խաղում են մեր ֆիլմում, և թեթև ընդհատումներ մենակ երեխաների պատճառով, որովհետև դե հոգնում են։ Ուզեի, որ մեր երկրում շատ նկարվեր ֆիլմեր, այսպիսի ֆիլմեր ու առհասարակ ֆիլմեր, որոնք ունեն էսթետիկա, որոնք ունեն գույն, լույս, ունեն լավ դերասաններ։ Կինոն առանց կոմերցիայի չի լինում, բոլորս դա գիտենք, բայց կինոյի մեջ ինչքան շատ է լինում էմոցիան և էսթետիկան, ինձ թվում է դա ավելի դաստիարակչական, ավելի քարոշչական երևույթ է դառնում, քան պարզապես հաճույքի համար նայել և մոռանալ հաջորդ օրը։ Էլեն Գյուլումյանն ընդամենը 6 տարեկան է, ինչպես ինքն է ասում, պատմում է ռեժիսորի տատիկի մասին ֆիլմում մարմնավորելով Անահիտի կերպարը։ Նկարահանումներին մեծ ոգևորությամբ ու հետաքրքրությամբ է մասնակցում, ասում է, կցանկանար հետագայում ևս ֆիլմերում նկարահանվել։ Ինձ համար շատ հետաքրքիր եղավ, թեև շատ երկար տևեց, բայց շատ հավես էր, ու շատ հետաքրքիր էր։ Դերասան Սոս Ջանիպեկյանը ֆիլմում մարմնավորում է Դանիելի կերպարը մեծ տարիքում, ասում է, կերպարի հետ որոշակի ընդհանրություններ ունեն։ Առհասարակ, որպես դերասան, աշխատում եմ իմ իրական կյանքից փոխարինող զգացումները բերել նկարահանման տաղավար, որպեսզի կերպարը լինի իրական, անկեղծանում է Սոսը։ Հոգատարություն եղբայրների նկատմամբ կտրուկ որոշումներ կայացնելու կարողություն իրավիճակին միշտ տեղ լինելու սկզբունք, բոլոր պարագաներում առաջնորդվել սրտի մտոք, չունենալով տաբուներ, այլ առաջնորդվել սեփական արժե համակարգով, սեփական սկզբունքներով։ Սրանք էլ հենց միավորում են Սոսին ու ֆիլմում կերտած իր հերոսին։ Ինքը շատ ինտրովերտ մարդ է, շատ ինքնամփոփ, իր ներքին արժեքներով, իր ներքին արժեքային համակարգով, ու արտաքին աշխարհի ստեղծած կարծրատիպերը, արժեքային համակարգը իրան բացարձակ չի հետաքրքրում, իսկ դա ինձ համար դժվար է, որովհետև ես դերասան եմ ու հանդիսատեսը, հեռուստադիտողը,
մարդիկ, ովքեր իմ շրջապատն են, միշտ կարևոր եղել իրենց կարծիքը ինձ համար։ Մենք դերասանի մասնագիտությունը հենց մարդկանց համար։ Դրա համար այդ շատ մյուս բևեռում եմ ես կանգնած ու շատ դժվար պետք է գամ մտնեմ Դանիելի մաշկի տակ, հերոսի անունն է, որ կարողանամ լինել այնպիսին, ինչպիսին ինքն է, որ ոչ մի բան չի հետաքրքրում, ոչ մեկի կարծիք չի հետաքրքրում իր համար, եթե ինքը միայն պատասխանը տալիս իրան ու իրան կարա դատի միայն ինքը։ Շատ դժվար կերպար է, որովհետև պատանեկություն, մանկություն, ծնողների կորուստ, աչքի առաջ ծնողների սպանություն, դրանից վերափոխում, սիրահարվել եղբոր կնոջը, մի խոսքով հակազդող ուժերը ու արգելքները շատ են, իրացանկությունները դրանցից ավել, ու վերջում վերափոխում, գնում դեպի ուրիշ աշխարհ, վերափոխվում, ընկնում դեպի, կարելի ասել, հանցագործի աշխարհ, որտեղից նոր ուզում է վերադառնալ ընտանիք։ Մի խոսքով շատ դժվար կերպար է։ Տատիկիս Վարսերը ֆիլմը 1900-ականներին Հայաստանի գյուղերից մեկում տեղի ունեցած մի ընտանիքի պատմություն է, էպիկական դրամա, որի գործողությունները ձգվում են 3 տասնամյակ։ Ֆիլմը համատեղ արտադրությունը Բուլղարիայի եւ Ռումինիայի հետ այն էկրան կբարձրանա հավանաբար արդեն 2018 թվականի վերջին։ Միջազգային կինոնախագիծը, աշխատում են հայ եւ բուլղարացի մասնագետներ ֆիլմի վրա։ Բավական երկար նախապատրաստական շրջան են անցել ֆիլմը զարգացելը մի շարք եվրոպական ֆիլմերի զարգացման ծրագրերով, մինչև որ սկսել ենք արտադրությունը։ Նկարահանումների մեծ մասը, գրեթե ամբողջ բոլոր նկարահանումները անցկացվելու են Լոռիում, Լոռու մարզում, ունենք փոքր հատված Բուլղարիայում, որովհետև այնտեղ նույնպես ֆիլմը շատ սպեցիֆիկ պատմական ֆիլմ է, ու մենք խնդիր ունենք վերականգնելու պատմական իրականությունը, պատմական ճշմարտությունը, պատմական հավաստիությունը, այդ պատճառով բավական երկար նախապատրաստական շրջան ենք անցել հագուստներից, կենցաղային մանրամասներից սկսած, Պարկ Աստծո հնարավոր եղավ հենց Լոռիում գտնել, գրեթե բոլոր մարզերում մանենք եկել, բայց ռեժիսորի մտահղացումը, կղմինդրի տանիքի հետ կապված, պատմական արժեքներին նուրբ վերաբերվելու հետ կապված, այդ կտանք էստեղ շատ հեշտ է այստեղ նկարներ անցկացնելը, որովհետև գիտեք մեծ սեր կա բնակչության կողմից կինոյի հանդեպ, պատրաստ են, շատ մեծ պատրաստակամություն են ցուցաբերում, օգնում են, այդպես եղել է միշտ, բայց այս վերջի շրջանում այդ մի տեսակ կորել էր, Փարք Աստծո Լոռու մարզում այդ պահպանվել է այստեղ։ Կարում ենք Ակարակ գյուղում շատ հյուրընկալ հյուրասեր մարդիկ են, շատ հանգիստ պայմաններում, շատ դժվար պայմաններում, բայց շատ հանգիստ աշխատում ենք։ Տատիկիս Վարսերը ֆիլմի նկարահանումներին աջակցում է Մշակույթի նախարարությունը, իդեմ ազգային կինոկենտրոնի։ Ֆիլմի ստեղծագործական թիմն այժմ մեկ ցանկություն ունի՝ պատկերի տեսքով ստանալ այն, ինչ ծագել եւ ծավալվում է մտքում։ Իսկ որպես ֆիլմ արտադրող, ղեր նպատակը հայկական արտադրության ֆիլմով միջազգային շուկա մուտք գործելն է, ինչն էլ կապահովի շահութաբեր ֆիլմ արտադրություն։ Արտադրել տեխնիկական առումով անթերի, իսկ բովանդակային առումով համամարտկային ֆիլմեր, որոնք կներկայացնեն ազգայինը, բայց եւ հետաքրքիր կլինեն նոտարերկրացիների համար։ Հաջողության հասնելու լավագույն գրավականն է, համոզված է ֆիլմի ռեժիսորը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Ակարակ։